Ունեք հաճախակի գլխացավեր, գլխապտույտներ, վատացել է տեսողությունը, ցավում է պարանոցային հատվածը, հնարավոր է օստեոխոնդրոզային խնդիրներ լինել ողնաշարում, հատկապես պարանոցային հատվածում, ունեք քարացած մկաններ ուսագոտում, կատարենք մի քանի վարժություններ, որոնք կարճ առօրյա տեմպով, առավոտյան կամ երեկոյան 10-15 րոպե տրամադրելով սեփական առողջությանը կօգնեն ազատվել այս խնդիրներից։ Առաջին հերթին վերհիշենք ճիշտ ստոցանիական շնչառությունը մեր Aeroflex մեթոդով։ Դրա համար կատարելու եք արտաշունչ բերանով, որով այն որքան հնարավոր է ներս ենք տանում, կթով խորը ներշունչ, նորից արտաշունչ, և չենք շնչում, որով այնը հետ ենք քաշում, ուսերը ուղում ենք, կեցվածքը զգում ենք, գագաթով կարծես ձգվում ենք վերև, պոչուկով ներքև, զգում եք մեջքը, գոտկային հատվածը, ուսերը, ու հենց չենք դիմանում, կթով խորը ներշունչ, և կթով դանդաղ արտաշնչում ենք, նորից 1-2 անգամ, կթով խորը շունչ, կթով դանդաղ արտաշնչ։ Հնարավոր է ձեզ մոտ լինի գլխապտույտ կամ հորանջոց, դրա համար սկսեք ծայրամասերը ակտիվացնել, շարժել, որպիսի գլխապտույտը անցնի։ Քանի որ ձեր օրգանիզմը սովոր չէ այդքան ակտիվացնի, անմիջապես գլխուղեղ մատակարարվելով հնարավոր է առաջին ետապներում լինեն գլխապտույտներ։ Սովորեք ճիշտ կատարել վարժությունները, որպիսի չունենաք բարդացումներ և ցավեր։ Հաջորդ շարժումը պարանոցային հատվածին թույլատրվում են հատուկ շարժումներ առաջ, հետ և կողքեր։ Հետ հատկապես մի փոքր են գնալու։ Ուշադիր ենք, մեր ճիշտ կեցվածքը կոչվում է նաև կոսմետոլոգիական կեցվածք, ուսագոտին հետ թիակները մի քիչ իջնում են ցած, որով այն ներքաշվում է, տազը գալիս է մի քիչ առաջ, և դուք այս դիրքում կատարելու եք հանգիստ վարժություններ։ Դանդաղ դնչով գալու եք կարծես մոտենակ կրծոսկրին ու վերև։ Որպեսզի միաժամանակ ակտիվացնենք նաև տեսողությունը, ուղիղ ձեր առջև հայացքը ֆիքսեք մի կետի և առանց հայացքը կտրելու կկատարեք այս շարժումները։ Գնացինք մեր տեխնիկայով։ Առաջին ետապը արտաշունչ բերանով դուրս, կթով խորը ներշունչ, արտաշունչ, չեք շնչում, ուսերը ուղեցիք, հայացքը ֆիքսեցիք և շատ դանդաղ գլուխը տանում եք մաքսիմալ, իջեցնում, հետ, առաջ, հետ, առաջ, կթով խորը ներշունչ, 5-րդ ետապ, հաջորդ շարժումը կատարելու ենք, հայացք առանց կտրելու, տանելով դեպի ուս, կարծես պարանոցի առանցքի շուրջ պտույտ։ Արտաշունչ բերանով, կթով շունչ, թոքերը լցրեք, նորից արտաշունչ, չեք շնչում, որով այնը ձգվեց, ուսերը պահեցիք և դանդաղ առանց հայացքը կետից կտրելու, ինչքան կարող եք մաքսիմալ կողք, ակտիվացնում եք և ակնագնդերի մկանները և պարանոցային կարճացած մկաններն եք հանում սպազմից, կթով խորը շունչ, և կթով արտաշունչ, մի քանի անգամ դանդաղ մինչև որովայնի հատակը դատարկեք օդը, շատ դանդաղ ներշունչ և կրկնակի եռակի դանդաղ արտաշունչ, որպիսի չհոգնեք, չլինի սպազմ, չլինի շնչարգելություն։ Այժմ հաջորդ շարժումը, կարծես ականջով ուսում եք հասնել ուսին և մյուս կողմ։ Նորից հայացքը ֆիքսած, արտաշունչ բերանով, կթով խորը ներշունչ, արտաշունչ, չեք շնչում, որով այնը ձգվեց, ուսերը ուղեցիք, թիակները միասին, դանդաղ ականջով կարծես ուզում եք հասնել, բայց դուք հայացքը ֆիքսել եք ու մյուս կողմ, դանդաղ, ու դանդաղ, ու կթով շունչ, կթով արտաշունչ, մինչև որովայնի հատակ։
Հնարավոր է առաջին անգամները ձեզ մոտ լինեն գլխապտույտներ, լինեն խրտխրտոց, ինչ-որ սպազմային ձգված հատված, ցավ պատճառի թույլ չտա շարժունակությունը վերականգնել, բայց այս վարժությունները միանգամից մի քանի գործողություն են կատարում, ինչպես նշեցի, գլխուղեղի ճիշտ արյան մատակարարում, դրանով պայքարում են գլխացավերի և ճնշման տատանումների դեմ, տեսողության լավացում, հիշողության ակտիվացում։ Կատարեք վարժությունները առավոտյան, երեկոյան, նույնիսկ նստած վիճակում, եթե հնարավոր չէ կանգնել, եւ դուք կտեսնեք ինչպես է ճկունանում պարանոցային հատվածը։ Այժմ մի փոքր ակտիվացնում ենք նաև ուսագոտին, դրա համար պտտելով հետ եք տանելու ձեռքերը, կարծես մոտեցնում եք ափերով իրար, ծնոտը բերում եք մի քիչ առաջ ու վերև։ Այս վարժությունը միաժամանակ հանում է լարվածությունը ծնոտի մկաններում, ձգում է կրկնակզակը, ինչպես նաև աշխատում է պարանոցային օստեոխոնդրոզի դեմ, որի ընթացքում կարգավորվում է արյան լիարժեք մատակարարումը գլխուղեղ։ Կատարենք նորից տեխնիկայով։ Բերանով արտաշունչ դուրս։ Քթով խորանալ շունչ։ Արտաշունչ։ Չեք շնչում, որով այնա ձգեցիք, ուսերը լավ պտտեք, մոտեցրեք իրար ափերով հետ, ծնոտը առաջ ու մի քիչ վերև։ Ձգվեք շրթունքով, զգացեք պարանոցային հատվածը, կրկնակզակը, որով այնը մի փախցրեք, լավ հետ քաշեք եւ քթով խորը շունչ։ Եվ քթով դանդաղ արտաշունչ։ Շարունակում ենք հանել լարվածությունը ուսագոտուց, դրա համար մի քիչ կորանում ենք առաջ ու բացվում ենք հետ, կարծես կատու վարժություն եք կատարում կանգնած։ Արտաշունչ բերանով, քթով խորը ներշունչ, արտաշունչ, որով այնը ձգվեց, կլորացակ, լավ առաջ ուսերով գլուխը մոտեցրեք, առաջ, հիմա հետ, նայեք մի քիչ հետ, նորից առաջ եւ հետ, քթով խորը ներշունչ եւ քթով հանգիստ արտաշունչ։ Յուրաքանչյուր վարժությունը սովորելուց հետո կարող եք կրկնել 2, 3, մինչև 5 անգամ, եւ եթե անգամ զգում եք լարված եք, ուսագոտին ցավեր ունի, կատարեք այս վարժությունները առավոտյան, երեկոյան։ Ոչ շատ կերած, հիմնականում կարելի է խմել 1 բաժակ ջուր, կատարել վարժությունները, վերջում նորից խմել ջուր։ Մեր վարժությունները նպաստում են այրելու տոքսինները, ճարպերը, ավելորդ աղերը, եւ որպեսզի դրանք մաքրվեն բնական ճանապարհով, անհրաժեշտ է շատ հեղուկ օգտագործել։ Չմոռանաք խմել 1 բաժակ ջուր գոլ վիճակում վարժությունները սկսելուց առաջ, եւ անպայման վարժությունները ավարտից հետո ևս 1 բաժակ։